Ուկրաինայի զինված ուժերի հակահարձակման ֆոնին Պուտինը կանգնած ընտրության առաջ, մի կողմում Շոյգուն է Ռուսաստանի զինված ուժերի ղեկավարը, մյուս կողմում Պրիգոժինը, իր պրոտեժեն։ Շոյգուն պահանջում է, որ բոլոր կամավորները պայմանագիր կնքեն պաշտպանության նախարարության հետ, և դա պետք է անեն մինչև հուլիսի 1-ը։ Պրիգոժինը կատեգորիկ դեմ է։ Նա բնականաբար հասկանում է, որ այդ կերպ կկորցնի իր ազդեցությունը պատերազմի ընթացքի վրա։ Թերևս նրա համար հաճելի չէ իր տղաների հետ մեկտեղ Շոյգուից կախյալ վիճակում լինել։ Мы в любом случае заключать не будем. Ես որևէ մեկի հետ պայմանագիր կնքել չեմ պատրաստվում։ Պաշտպանության նախարարությունը պետական կարևոր համակարգ է, բայց եթե այն սեփականաշնորհել են անհատները, դա չի նշանակում, որ մենք կլինենք այդ գործարքի հանցակիցը։ Շոյգուի ու Պրիգոժինի անհամաձայնությունը սկսվել էր դեռևս սիրիական հակամարտությունից, բոլորին է դա հայտնի։ Սակայն քաղաքագետները թերհավատ են այդ անհամաձայնության խորացման հարցում և կատակում են, Պրիգոժինը Շոյգուի մոտիվացիոն ուժն է։ Путин, который, наверное, не очень доволен действием Министерства обороны последние полтора года. Путин հավանաբար գոչ է պաշտպանության նախարարության վերջին ամիսների գործողություններից եւ հույս ունի, որ Պրիգոժինը կատալիզատորի դեր կստանա այս իրավիճակում։ Ի վերջո Պրիգոժինը Շոյգուի մոտիվացիոն ուժն է, իսկ Պուտինը հավասարակշռության եւ մոտիվացիայի կողմնակից է։ Արդյոք Պուտինը շախմատային քայլ է կատարում, թե Պրիգոժինը իսկապես կատալիզատորի դերում է։ Համենայն դեպս առաջին պայմանագրերն արդեն կնքված են, բնականաբար ոչ թե Վագներականների հետ, այլ Կադիրովի, Չեչենների։ Այժմ կշերքի տարբեր նժարներին Պուտինի մտերիմներն են։ Պրիգոժինն առաջարկում է էսկալացիա, իսկ Շոյգուն՝ արևմուտքին քայքայող պատերազմ, և հենց այս նժարների անհավասարակշռությունից է կախված ռուս-ուկրաինական հակամարտության վերջնական սցենարը։ Քրիստինա Գասպարյան, ժամը լրատվական։